Ես կարծում եմ ժամկետը այն է սեպտեմբեր ամիսը վարչապետը պայմանական է ասել, նկատի ունի ընտրություններից կարճ ժամանակ անց։ Իսկ որ այդպիսի հեռանկար կարա լինի, միանշանակ է։ Րոպեներ առաջ այս հանձնաժողովում նստած խոսում էինք այդ թվում այն ընդդիմադիր պատգամավորների հետ, ում գաղափարախոսությունը այն է եւ մնացած նաեւ խորհրդարանում չգտնվող առանձին ընդդիմադիր շրջանակներում գաղափարախոսությունը այն է, որ գրեթե բոլոր հարևան երկրների հետ տարածքային խնդիրներ կան, տարածքային պահանջներ ու հավակնություններ ունենք, բառացի մեջբերում եմ ուղղակի այդ մտքի կրող մի քաղաքացու խոսքեր, էս Հայաստանը մեզ պետք չի, հա, այդ քարտեզը գետինը գցելը, ներողություն, խոսում եմ, էլի, եւ ակնհայտ է, որ այս մտայնությամբ մարդիկ եթե իշխանության գան, անմիջապես խնդիր են առաջանալու հարևանների հետ եւ հաշվի առնելով թե հիմա խնդիրները այս օրերում մեր սեփական փորձից գիտենք, բայց հիմա նաև շուրջ բոլորը նայելով ինչ մեթոդաբանությամբ են այդ խնդիրները երկրները փորձում լուծել, շատ մեծ հավանականությամբ Հայաստանը անմիջապես կկանգնի նոր պատերազմ։ Ժորժ ջան, շանտաժը այստեղ ո՞րն է, նայեք, ասում են մենք, նայեք, մենք առաջարկում ենք խաղաղություն։ Մենք խաղաղություն ենք եւ այո, նենց եղավ, որ ինքը եղավ վարչապետ։ Եվ այո, մենք ասում ենք, մեզ պետք է խաղաղություն, մեր երկրին պետք է խաղաղություն, այլ պայմաններում ուղղակի, հավատացեք, մեր խորը համոզմամբ Հայաստանի Հանրապետության ոչ թե հաջողությունը, ոչ թե զարգացումը, այլ Հայաստանի Հանրապետության որպես անկախ պետություն գոյությունը ինքնին կհայտնվի մեծ կասկածի տակ։ Եվ այս մի առաջարկն է քաղաքացիների, եւ կա զուգահեռ առաջարկը, չէ, մեզ այս Հայաստանը ընդհանրապես պետք չի, սա մենք թքած ունենք սրա վրա, մեզ պետք է չգիտեմ ինչ Հայաստան։ Այսինքն շանտաժ, Այսինքն դա ենթադրություն, դա Փաշինյանի ենթադրությունն է։ Նայեք, հիմա ձեր օպերատորները ինձ խնդրում են շարունակաբար առաջ գալ։ Եթե ես առաջ գնամ, դուք կհայտնվեք հետևը։ Պարոն Նիկոյան, կանխակալ դուք չեք որոշում, որ այն մյուս կողմի ուժերը պատերազմի ուժեր են։ Գուցե նրանք որոշում են իրենց Ժորժ ջան, իրանք են ասում։ Չէ, բայց իրենց գաղափարները գուցե բանակցություններով են որոշում։ Պարոն Միրզոյան, ինչ եք դուք Լավ, ինչի մասին է խոսքը։ Դուք մեղադրում եք հələ նայեք քաղաքական անճարակության դրսևորում ասա այն քաղաքական ուժերի կողմից, որոնք մեզ մեղադրում են նրանում, որ մենք ասում ենք մենք խաղաղության կուսակցությունն ենք, եւ մյուսների ասած այնքան անհեռանկար է եւ վտանգավոր, որ հանգեցնելու է պատերազմի։ Հիմա այս այնքան ճիշտ է եւ անխոցելի, հələ սրա հոգեբանական կողմն է, որ գալիս են մեզ ասում են լավ էլի, էդ մի ասեք, որտեւ ընտրական մրցապայքարում, մրցավազքում մենք կարող այդքան հաջողակ կլինենք։ Դե հենց հիմա դուք եք ասում, Ես ասում եմ, դուք ինչ եք նախապես Լավ հարցը։ Այո, դուք ինչ եք որոշել, որ օրինակ, դուք խոսում եք շատ Քոչարյանից, Ծառուկյանից, Սամվել Կարապետ, ինչ եք որոշել, որ Դա մեր քաղաքական իրավունքն է։ Հարցը սպառված է։ Շանտաժ կա, շանտաժ կա, ես այդտեղ շանտաժի էլեմենտ տեսնում եմ, ոչ։ Ինչու ենք անում, լավ ենք անում, դա մեր քաղաքական առաջարկն է, այդտեղ օրենք առնում է բոլորովին։ 4 պատերազմ է բերել ձեր իշխանությունը այս երկրի գլխին։ Մեր իշխանությունը պատերազմ չի բերել, պատերազմը հետևանք է եղել։ Ժորժ ջան, եթե ուզում եք տենց բան անենք, լեզվակռիվ անենք, լավ, դա էլ կարանք անենք։ Եթե ուզում ենք լուրջ խոսակցություն ունենանք, որից մեր ժողովուրդը կարա շահի, ապա ամենամեծ եւ պարզունակ եւ բան միամիտ քայլը կլինի ասել, որ էս ինչը պատերազմ ա բերել, էն ինչը պատերազմ ա բերել։ Պատերազմը հետևանք էր, մեր օրոքը ուրիշ բան ա, բայց որ ասում եք դուք եք բերել, սա լրիվ անհեթեթություն ա։ Մեր օրոք ա եղել, այո, եւ եղել ա նրա հետևանքով, լավ, գոնե հիմա ես կգնամ, այս եթերները կանջատվի, հարգելի գործընկերներ, գոնե ասի գիտակից մարդիկ, դուք ձեզ, ամեն մեկը ինքը իրան, գոնե կխոստովանի, որ դա հետևանք է 30 պլյուս տարիներ սխալ քաղաքական միտք, այդ թվում ես, սխալ քաղաքական, ուրեմն, մտքի շրջանակներում մնալը, մնալու հետևանք է, չհասկանալու հետևանք է, որ պետքա այդ հարցը լուծվեր եւ այլ կերպ չէր կարող լուծվել եւ այլը, եւ այլը։ Լիքը բան կարելի է մեզ մեղադրանքներ կասել, որ մենք ենք բերել մեծ չափազանց։ Իրավիճակ է, պարոն Միրզոյան, որ նույնիսկ ձեր ասած խաղաղությունը հնարավոր չէ, որ իրագործվի։ Այս իրավիճակում ինչ կանխակալություն։ Հիմա կարելի է արդյոք ձեր ասածը եզրակացնել, ձեր ասածից բխեցնել հետեւյալը։ Դե քանի որ մենք տեսնում ենք, որ նույնիսկ խաղաղության ասողները խաղաղության մեջ չեն կարողանում մնալ, եկեք հենց հիմիկվանից թևերներս կշտենք ու մտնենք պատերազմի մեջ։ Ինչքան հնարավոր է, պետք է պահել մեր խաղաղությունը, լսում ես։